Բարև ձեզ, իսկ դուք գիտեիք, որ ԱՄՆ-ում, Կալիֆոռնիայում հրշեջ կայաններից մեկում մի հատ լամպչկա կա տեղադրված, որը աշխատում է արդեն 124 տարի, 1901 թվականից։ Սովորական էն ապակու լամպչկեքից ա, մեջը սպիրալով, էն հին մեր լամպերն ա, որ էկոնոմներից առաջ դնում էինք։ Հիմա դրանցից առնում ես, կարող ա դնես 5 րոպե հետո էլ սպիրալը վառվի կամ գմփը ապակին փշրվի, բայց ինչ որակ ա եղել, որ 124 տարի ա էդ լամպը աշխատում ա, էդ լամպը գրանցվել ա Գինեսի ռեկորդների գրքում, կոչվում ա Centennial Light, լամպը Լիվերմորը, ու ունի բարձր որակ։ Ասենք, էդ լամպի տեղադրելուց բոլոր հրշեջները, աշխատողները, ով որ այդտեղ եղել ա, բոլոր էլ չկան, բայց էդ լամպը աշխատում ա։ Այսքանը, բաժանորդագրվեք YouTube-ի Արման Մանասերյան ալիքին և լայքեր դրեք։